բուն նպատակը եւ առաջադրանքը եւ միտքը, որպեսզի կարողանանք աշխարհի ներկայանանք ավելի հզոր եւ հավաքական թիմով, ինչ է անում են արդեն միջազգային երկրներում, այս պրակտիկան արդեն կիրառել են շատ ավելի հզոր երկրներ, ինչի՞ չէ, մենք մտածեցինք, որ կարող ենք անել։ Տարիներ շարունակ մենք եկել ենք, հոսել ենք ֆեդերացիաներով, բայց ինչ-ինչ պատճառներով չգիտենք ինչի՞ չի եղել այս ասոցիացիան, եւ 2-3 ամիս այս նյութը մշակելուց հետո մենք հասկացանք, որ պետք է արդեն ժամանակն է եւ պետք է ուշացնել այս ասոցիացիա ստեղծումը։ Մենք հրավերարել ենք բոլորին, հիմա էլ ինչի՞ չէ, ճիշտ ասոցիացիան կանադրությունը կա եւ ասոցիացիան մենք կետ ենք ավելացրել, որ մենք պատրաստ ենք համագործակցենք այն մարդկանց հետ, ովեր իրենց լուրջ ֆեդերացիայի ներկայացնում եւ աշխատել եւ համախմբել մեր հետ, եւ գանք մի հայտարարելի, ավելի համակարգենք այս ոլորտը եւ ավելի լուրջ եւ ավելի տեսանելի արդյունք ունենալու են, եւ արդեն կա այդ տեսանելի արդյունքը, եւ կարողանանք հետագայում ավելի բարձր մակարդակի ներկայացնենք Հայաստանի աշխարհում։ Օկտեմբեր ամսին արդեն ըստ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքին համաձայն Հայաստանի արտադրության նախարարությունում գրանցվեց Հայաստանի Կյոկուշինկայի կոնտակտային կարատե ֆեդերացիաների ասոցիացիան, որը ստացավ պետական ստատուս։ Ասոցիացիայի կազմը շատ մեծ է, համարյա թե գործում է Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում։ Ասոցիացիայի անդամներ հանդիսանում են Եռագի, Քարագի, Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոններ, եւ մենք միակ նպատակն էր, որ եթե առաջներում Հայաստանի Հանրապետությունը Կյոկուշինկայի կարատեի ներկայացնում էինք տարբեր ֆեդերացիաներով, այժմ հաջորդ տարվանից սկսած Հայաստանի Հանրապետությունը ներկայանա մեկ հավաքական թիմով։ Ասոցիացիայի հիմնական խնդիրներից մեկը նրանում է կայանում, որպեսզի տարվա մեջ մեկ անգամ մրցաշարը կայացվի եւ ասոցիացիայի անդամների մարզիկների միջև այդ պայքարը տեղի ունենա, որպեսզի ավելի լավագույնը ընտրվի եւ արտերկրյա մրցաշարերին լավագույնը մասնակցի։ Եվ նաեւ նշեմ, որ ասոցիացիայից դուրս, որ ֆեդերացիաները, որ նաեւ գործում են, նույն ձեւ բաց է իրենց առջև դռները, որպեսզի գան տեսնեն ինչպիսի հզոր եւ բարձր որակի մարզիկներ են այնտեղ վերապատրաստում եւ արտերկրյա մրցաշարերին հանդես գալիս, եւ հասկանան, որ միասնության մեջ է ամբողջ միտքը կայանում։ Ինչպես նշեց Սպարտակ Ասպարյան, համախմբումը բաց է բոլորի առաջ, բոլորը կարող են գալ միասնական ներկայանալի լինենք աշխարհին, քանի որ մենք փոքր թվականակով պետություն ենք, ազգաբնակության թվականակով, եւ համախմբած ավելի լավ կծնվեն այդ չեմպիոնները, համեր պատերազմող երկիր ենք, ինքը Կյոկուշին սպորտաձևը արևելյան, նաեւ ինքը պաշտպանողական բան ունի։ Եվ այդ շահերից ելնելով նաև մեր պետության, մեր սերունդը ուժեղ դաստիարակելու, այդ համախմբան կոչ ենք անում, որպեսզի միանան բոլորով եւ ներկայանալի լինենք աշխարհին, եւ բոլորը իրանց փորձը ներդնեն մի կետի վրա, որպեսզի ավելի արդյունքը լավ լինի։